Վայ Նիկոլ Նիկոլ, ես ինչ արեցի իր, ՀԱՊԿ-ային բոքսիր նոկաուտ արեցիր Ներսի Խուժանին, օպերկոտ նոկդաուն։ Խաղաղապահները քիչ են, Ալիկ Գևորքյանը գրում է։ Ալիկ Գևորքյան Facebook-յան օկտատերն իր աճում գրում է։ Վայ Նիկոլ Նիկոլ, ես ինչ արեցի իր, ՀԱՊԿ-ային բոքսիր նոկաուտ Ներսի Խուժանին օպերկոտ նոկդաուն։ Խաղաղապահները քիչ են, հետնել Հայկին, խաղաղապահ ուղարկիր, ENL ուր։ Միջին ասիական Թուրանի դարպաս Էրդողանի մուրազը փորը մնաց։ Terrorist-երով լցված Ղազախստան էտել խորը նոկաութ։ Ամենքին մի մեծ մտածելու բան է սཐողել։ Հալալե Վարչապետջան, կոմպոզիտոր Արագևորքյանը շահեց դատը։ Ադրբեջանը ստիպված եղավ ընդունել, որ Արցախ ստեղծագործության իրական հեղինակը հայ կոմպոզիտորն է, այլ ոչ թե ադրբեջանցի Ֆիկրեթ Ամիրովը վերջապես ավարտեց ադրբեջանցիների հորինած վեճը հայ կոմպոզիտոր Արագ Գևորքյանի Արցախ ստեղծագործության հեղինակության մասին։ Գևորքյանը իր հեղինակությունը կարողացավ ապացուցել դատարանի միջոցով։ Ստեղծագործությունը գրվել է 2004 թվականին և հնչել է միջազգային միջոցառումների ժամանակ։ Ադրբեջանի մշակույթի նախարարությունը պաշտոնապես հայտարարել է, որ Ֆիկրեթ Ամիրովը օվիդեն վերագրում է այդ ստեղծագործությունը ոչ մի կապ չունի հայկական Արցախ երաժշտության հետ։ Հայլակուրուսյանը իր Facebook-յան էջում գրում է. «Ի՞նչ բացառվում Որղազախստանի դեպքերը, տեղափոխվեն նաև Ուկրաինա կամ Միջին Ասիական որևէ երկիր, հատկապես Ուզբեկստան, որը ոսկու եւ արծաթի պաշարներով երրորդտերն է գ라վում աշխարում» հնարավոր է նաև Ադրբեջան, ինչու՞ չէ նաև Վրաստան, որոնց դեպքում այլ բնույթի zagazumներ են սпасվում։ Ժողովուրդ ջան, այլ ավելի հետաքրքիր իրողությունների ականատես ենք լինելու ընդդիմություն կոչված երկու բևերների միջև, կոչ Դաշնակ եւ Սերժ Կլանների բախումն անխուսափելի է։ Ղազախստանի դեպքերից հետո նրանք ամբուժելի հոկեական խանգարումների մեջ են ընկել։ Քոչը լավ գիտի, որ Վանեցյանն իրեն zerpakalelu հրահանգը Սերժից ու Միշիկից է ստացել։ Ավելին, նրանք Ղազախստանի դեպքից հետո հասկացել են, որ այլևս բռնի ուժով հնարավոր չէ ժողովրդից իշխանությունը զավթել։ Այդ ամենը սկսել են գիտակցել նաև նրանց սատարող başıbozukները, որոնք արդեն Արնետա Վասկիի մեջ են։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն ենք՝ մեր երկրի։ Պետք է պայմաններ ստեղծել բանակում քրյական ինտերակտիվը վերածնելու ուղությամբ։ Առաջին լրատվականը զրուցել է իրավապաշտպան Զարա Հովանեսյանի հետ։ Տիկին Հովանեսյան ինչով է կայանավորում բանակում սպանությունների թվի ավելացումը ոչ թե հակարակորթի ագրեսիայից, այլ հայ զինվորների կողմից։ Հատկապես որ գործոնները դեր ունեն ըստ Ձեզ։ Գործանարար Պատրիազմի պատճառով ոչ ամուր բանակի ինստիտուցիոնալ, կանոնադրական հարաբերությունների խախտարման, մասնավորապես, բարոյահիքի բանականց գալի անկման, որի պատճառով խնդիրներն ավելի են սրանում կամ առավելապես գործ ունենք ցարայող երիտասարդների վաթարoverlineկթության անդաստի չան հասարակությունից փոխանցված կարծրացած յենթամշակութային բարքերի հետևանքների հետ կամ թե հարամանատարության անպատժելիության խնդիրը Նույնիսկ շատ հանգամանքները հետապատերազմյան բարոյահ հոկեբանական լուրջ անկումը դրան գումարած վախերը հայ-ադրբեջանական լարված հարաբերությունների ճկայունացումից սահմանային բախումների դրանից բխող վտանգավոր սպառնալիքներից իհարկե բավականաչափ մեծ ազդեցություն ունեն եւ նպաստում են որ կուտակված հակասական զգացումները ուղղվում բանակի ներքին կյանք եւ խաթարեն ընդհանուր մտնոլորտը որ ոչ կանոնադրական հարաբերությունները միջանցնային մակարդակում ավելի սրվեն ցավոք այն բացասական ազդեցությունը ունենում նաեւ նորակոչիկների հոկեբանության դրամադրվածության վրա ինչ հղի է վնասակար հետևանքներով գիտեք մեր բանակի պարագայիմ ինչ որ առումով դրամա բանական եւ սպասելի է որ ահա որ հարված ստանալուց հետո բանակի գերխոցելի վիճակում հայտնվելը եւ ցնցումների եւ ողբերգական դեպքերի վտանգները բայց մյուս կողմից աչք կապություն կլինի հաշվի չառնել որ մինչեւ այդել այդ բանակում բարձրեր ոչ կանոնադրային հարաբերությունների պատճառով զինվորների սանության ինքնասպանության դեպքերը այս խնդրում եւս pakas կարեւորություն չի տալիս այն հանգամանքին որ շատ հաճախ այդ դեպքերը պատշաճ չեն քննվում չեն վերհանվում bun պատճառներն ու ողբ Իրանական opatkire եւ բնականաբար համարժեք պատիժ չեն ստանում մեղավորները ավելին դա որպես խավության նոխած բարթվում է թույլ օղակի վրա ինչդեռ գլխավոր պատասխանատու հանդիսացող բարձրաստիճան պաշտոնյաները ովքեր պետք է կանխերգելիչ քայլեր ձեռնարկեն թույլ չհտալու նման ողբերգություն կամ պաշտպանության վերահսկողությունն իրականացնեն հիմնականում դուրս են մնում բժելյությունից ստեղծելով ամենաթողության մտնոլորտ եւ ապարտ հող այդպիսի դեպքերի կրկնության։ Մյուս կողմից չեմ հերքում խնդիրն այո, կապունի հասարակության մեջ արմատացած ընդհանամշակութային կան տիպերի դասերակության կրթության մակարդակի հետ, իսկ նմանատիպ արտավոր երիտները կան եւ լինելու են պատանիները տարբեր ըտանիքներից են, տարբեր միջավայրերից ունեն տարբեր դասերակություն եւ շատ հաճախ արտավոր երիտներ պատճառած են մտնում բանակ, հետեւաբար գլխավոր պատասխանատուն մնում է բանակը, որը պետք է ապահովի այնպիսի պայմաններ, որ կողխարգելի նվազագույնի հասցնի նման երիտները իհարկե իմ ասացի համար համակարքային փոփոխություններ են անհրաժեշտ, ի՞նչ համալիր միջոցառումներ են անհրաժեշտ համակարքային բարեփոխման ենթարկելու համար, համակարքային փ կով նկատյուն եմ որ պետք է հատուկ կրթության դասընթացներով հատուկ կանոնակարգային հարաբերությունների վերահսկողական մեխանիզմների հաստատումով փորձարարի մեղմել նվազեցնել արտավոր վարկագծային երևույթները սա Կա այն կարույցն է որն ընդունում է երիտասարդների ովքեր դեռ ունակ են փոփոխվելու բացի այդ դարևս հստակ ձևավորված չեն որպես անհատականություն իսկ դա հնարավոր է առաջին հերթին կրթությամբ քանի որ այդ տարիքը կրթության մասնագիտացման btnUn տարիքն է հետո կրթական դասընթացները կտան նոր գիտելիքներ եւ հմտություններ նոր բացահայտումների ճանաչողության հետաքրքրություն ների լայն հնարավորություն եւ ձգտում ես ընդհանրապես կարծում եմ որ հիմնականում հակառակն է կատարվում շատ հաճախ բանակն է սխալ ձևավորում կազմավորում մարդուն իր հիերարխիկ բիթ մարդկային իրավունքներն ու արժանապատվությունը վիրավորող անհիմն մեթոդներով եւ ուղղորդում հասարակություն Պատահական չէ, երբ ավելի կրթված զարգացած համամարտկային արժեքներով երիտասարդներին, պատանիներին բանակ ուղարկելիս ասում են, որ չի դիմανα այնտեղի պայմաններին բարքերին, որով հետև այնտեղ հեղինակություն ունի ուժային գերակշռությունը։ Դեդավշինը ասվածը, որը ժառանգել են խորհրդային միությունից, միջդերբանակն այնտեղն է, որ հանցավոր արարքների միտված ված վատ վարկացով երիտասարդներին պետք է ուղեն, բայց հակառակն է տեղի ունենում, հաշվի առնելով այս ամենը բնականաբար շատ կարևոր է սպաների գեներալների գրագիտության ապահովումը, ցավոք պետք է արձ լavora կրթություն գրագիտություն եւ պատրաստվածություն ունեն իրենց տեղը չգտան բանակում եւ հերածվեցին դուրս մղվեցին չկարողանալով դիմակայել ընդհանուր ծiroղ ճահճածած ղարկերին եւ մնալ համակարգում բարեփոխումներ իրականացնելու հետեւաբար ընդհանուր արմամ բանակի համակարգային փոփոխությունների համար շատ կարեւոր է որ այն լինի արհեստավարժ այսինքն բանակում լինեն ամբողջապես ռազմական գիտելիքներով հոկեբանորեն եւ բարոյապես պատրաստված սպաներ այն զբաղվի երիտասարների մասնագիտական կողմնորոշման ուղղորդման հարցերով ցա շատ կարեւոր է որ բանակը դառնա երի համար ուղե նշանային հնարավորություններ բացող արժեքներ ներառող կառույց, որի տվածը հետագայում կօգտագործվի հոգուտ պետության եւ ըստ այդմ յերտասարներն ավելի քիչ պատճառ կունենան հիաստապվելու թեմանակից թեպետությունից Верջին տարիներին բանակում սپانությունների հանցագործությունների բացահայտման առումով ի՞նչ դրական առաջընթաց կա։ Իրտյոք պատերազման այս գործընթացի վրայով ծնցումային ազդեցություն ունեցավ։ Հեղափոխությունից հետո ստեղծվեցին նույնիսկ ղերտեշչական մարմիններ՝ ի պատասխան ռոթեկորույց ծնողների պահանջների։ Այդ մարմինները կոչված էին վերածնելու և ավելի օբյեկտիվ արդարիև վստահելի քննություն անցկացնելու, սակայն ցավակ տարբեր պատճառաբանություններով անգամ համավարակի սահմանապակումները վկայակոչելով դեռևս որևէ դրական առաջընթաց չնապահովել։ Եղացնել ան միջդար այս տեսի իրավիճակը շատ ծածասաբար է ազդելու եւ ապագանորակոչիկների եւ նրանց ընտանիքների եւ ընդհանրապես ողջ հասարակության վրա առաջացնելով միայն վախ, անվստահություն բանակի պետության հանդեպ, անպաշտպանվածության դրամատրություններ, որոնք էլ կհանգեցնեն նրան, որ մեծականակ երիտասարդներ կխուսափեն բանակում ծառայելուց։ Կներեք ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետեւ ձեր ներկայությամ երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։ Սերս Սարկսյանը 2018 թվականի Ապրիլի 17-ին ես ամբյունից ասել եմ հետեւյալը։ Բանակցային գործընթացը լավատեսություն չին էր շնչում, ավելի հստակ կարելի ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Էս մարտիկ եկել են ասում են՝ դուք բանակցային գործընթաց եք ցախողը։ Դե եկեք պատասխան տվեք։ Թե դա ի՞նչ է բանակցային գործընթացը արել 19-ի տարի որ հնարավորություն եք տվել ադրբեջանի գալ սեղանի շուրջ նստել ձեռը խփել սեղանին եւ անընդունելի եւ անի, անիրատեսական պահ